Քննարկում ենք հարց համար 47-ը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող արտադրության նախարար Ռուստամ Բադասյան։ Շնորհակալություն, մայրցարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում քրեական օրենսգրքում լրացում կատարելու եւ քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագիծը, նախագծի ընդունման անհրաժեշտությունը երկար ժամանակ քննարկվել է, քանի որ խոսքի ազատության սահմանափակմանն է վերաբերվում, նշեմ, որ խոսքի ազատությունը բացարձակ իրավունք չէ եւ որոշ հիմքերի պարագայում, երբ որ հանրորեն պաշտպանվող այլ արժեքներ կան, կարող է սահմանափակվել, եթե դա անհրաժեշտ է ժողովրդավարական հասարակությունում, հետապնդում է իրավաչափ նպատակ, նախատեսված է օրենքով, հենց այդ բալանսն էլ ապահովելով այս նախագիծը մշակվել է։ Ընդհանուր առմամբ, դեմ չլինելով բռնության հրահրման դեմ քրեա իրավական պայքարին, եվրոպական դատարանը հարցի առաջությամբ մի շարք գործերով ցուցաբերել է անհատական մոտեցում, շեշտադրելով հետևյալ հանգամանքները, այսինքն այն հանգամանքները, որի դեպքում քրեականացումը կարող է համարվել որպես իրավաչափ նպատակ հետապնդող. Հանրության վրա ազդեցության աստիճանը, իրական վտանգի առկայությունը, բռնության հրահրողի դիրքը հասարակության մեջ, բռնության կոչերի հասցեատերերը, բռնության կոչերի ձևն ու բովանդակությունը։ Հայաստանի Հանրապետության սահմանությամբ եւս նախատեսված է անձի կողմից իր կարծիքն ազատ արտահայտելու իրավունքի սահմանափակման հնարավորություն։ Հարկ է նշել նաեւ, որ ատելության խոսքը ընդհանրապես որպես այդպիսին դուրս է խոսքի ազատության պաշտպանության շրջանակներից, միջազգային իրավունքում առկա չէ ատելության խոսք հասկացության համընդհանուր ճանաչում կտած ձևակերպում, եւ այն տարբեր կերպ է ընկալվում ազգային եւ միջազգային մակարդակներում եւ տարբեր դրսեւորումներ կարող է ունենալ։ Այնուամենայնիվ անվիճելի է, որ անձի կամ անձանց խմբի նկատմամբ սեռով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկական կամ ցանկացած այլ խտրականության հիմքով պայմանավորված բռնության գործադրելու հրապարակային կոչերը, նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը հանդիսանում է ատելության խոսքի ծայրահեղ դրսևորում։ Ներկայումս ևս քրեական օրենսգրքում պատասխանություն է նախատեսված միայն որոշ անցագործություններ կատարելու հրապարակային կոչերի, դրանք արդարացնելու կամ քարոզելու համար։ Կարծում ենք, որ քրեական օրենսգրքում առկա կարգավորումները բավարար չեն անձնական կյանքի եւ առողջության, անձնական ազատության, սեռական անձեռնմխելության եւ սեռական ազատության պաշտպանության համար ամուր երաշխիքներ ապահովելու տեսանկյունից, ոստի վերը թվարկված արժեքների պաշտպանության եւ հանցագործությունների կանխարգելման համար անհրաժեշտ է քրեա իրավական երաշխիք ստեղծելու, բռնության կոչերի աճը կանխարգելելու նպատակով անձի կամ անձանց խմբի նկատմամբ սեռով, ռասայով, մաշկի գույնով, ինչպես նաև ցանկացած այլ խտրական հիմքով բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու կամ քարոզելու համար, եթե բացակայում են քրեական օրենսգրքի այն հոդվածները, որոնք արդեն նախատեսում են նման հանցակազմեր, այդ հոդվածներով նախատեսված հանցագործությունների հատկանիշները, պետք է նախատեսվի ինքնուրույն քրեական պատասխանատվություն։ Ձևական հանցակազմ ենք նախատեսել, այսինքն այդ առարկներից յուրաքանչյուրի կատարումը արդեն բավարար է քրեական պատասխանատվության համար, եւ ուսումնասիրվել է նաեւ այլ երկրների փորձը, որտեղ տեսել ենք, որ այս հանցակազմները, այսինքն փորձ կա, որ հանդիսանում են ձևական հանցակազմեր։ Նախագծը, որպես քննարկող հանցակազմի ծառայող հանգամանքներ, առաջարկում է նախատեսել առարկը մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ կամ կազմակերպված խմբի կողմից կատարել է և պաշտոնական դիրքն օգտագործելով կատարել է։ Միաժամանակ քրեական օրենսգրքում լրացվող 226(2) հոդվածով նախատեսվող հանցագործությունների քննության քնչական ենթակայության հարցը որոշելու նպատակով առաջարկվում է քրեական դատավարության օրենսգրքում կատարել համապատասխան լրացում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բադասյան, կարծում եմ այս նախագիծը շատ կարևոր եւ սկզբունքային նախագիծ է եւ բխում է 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության տրամաբանությունից եւ գաղափարախոսությունից, որովհետեւ մենք խնդիր ենք մեր առաջ դրել, որ Հայաստանը պետք է լինի բռնությունից զերծ հանրություն։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ ինչքան էլ այս վերնագիրը
ըստ էության կարելի է ասել կոնսենսուսային է Հայաստանի Հանրապետությունում, բայց այնուամենայնիվ որոշակի ենթաշերտերում մեր գիտակցության կամ բռնության որոշ տեսակներ, որոնք այնուամենայնիվ լեգիտիմության որոշակի էլեմենտներ են պարունակում, եւ սա նոր երևույթ չէ մեր օրակարգում։ Այս հարցի քննարկման համատեքստում ես հիշեցի Հովհաննես Թումանյանի հայտնի պատմվածքը, թե ինչ եղավ, երբ շաքարամանից մի կտոր շաքար պակասեց։ Ոչ մի բան էլ չեղավ, մի մուշտի էր ընդամենը տվել, ուրիշ ոչ մի բան։ Եվ կարծում եմ, որ մենք շատ կոնկրետ բան ենք ասում, շատ կոնկրետ բան ենք ասում։ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի, որևէ, բառից բուն իմաստով որևէ քաղաքացի չպետք է ենթարկվի բռնության։ Որովհետև, եթե մենք գնանք բռնության լեգիտիմացման թեկուս տեղային ճանապարհով, մենք ուրիշ տեղ կհասնենք։ Որովհետև ոմանց դուր չեն գալիս բոյովները, ոմանց դուր չեն գալիս ցածրահասակները, ոմանց դուր չեն գալիս ժուլիան ուտողները, ոմանց դուր չեն գալիս քյաբաբ ուտողները։ Եվ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու նկատմամբ բռնություն պետքա չգործադրվի։ Այդ թվում երեխաների նկատմամբ բռնություն պետքա չգործադրվի, որովհետև այնտեղ, որտեղ երեխաների նկատմամբ բռնություն է գործադրվում, պետությունը այո այդտեղ միջամտելու իրավունք ունի։ Պետքա կանանց նկատմամբ բռնություն չգործադրվի։ Եվ այնտեղ, որտեղ կանանց նկատմամբ բռնություն է գործադրվում, այո, պետությունը պետքա միջամտի։ Որևէ մեկի նկատմամբ բռնություն պետքա չգործադրվի։ Եվ ինձ անկեղծ եթե ասեմ, դուր չի գալիս երբեմն մեր կեցվածքը որոշ հարցերի վերաբերյալ։ Օրինակ, Հայաստանի Հանրապետությունում արդեն երկար ժամանակ մարդիկ բռունցք են թափ տալիս, որ այս դավադիր կառավարությունը ուզում է Ստամբուլյան կոնվենցիան վավերացնի։ Գուցե դա կապված է այդ կոնվենցիայի տեղորոշման հետ, բայց իմիջիայլոց պան Բադասյան, մենք ստացանք միջազգային իրավական գնահատական, թե ինչի մասին է այդ կոնվենցիան։ Ի վերջո դա ում նկատմամբ բռնություն գործադրելը կանխարգելելու մասին կոնվենցիա է։ Այո, պարոն վարչապետ, ստացել ենք Վենետիկի հանձնաժողովի իրավական կարծիքը, մեր խնդրանքով անդրադարձել է այն բոլոր փաստարկներին, որոնք հնչել են հանրային քննարկումների ընթացքում, այսինքն որոնք ակնհայտորեն այլ լույսի ներքո են ներկայացվել, կարող են մանրամասներով ներկայացնել, այսինքն արդյոք այս կոնվենցիան նախատեսում է… Մանրամասներով չէ, մի նախադասությամբ ներկայացրեք, ու ինչի մասին է… Մի նախադասությամբ բոլոր շահարկումները անտեղին են, կոնվենցիան… Կներեք, ես կարելի ավելի կարճ ասեմ, կոնվենցիան նրա մասին է արդյոք, որ նրա մասին չէ արդյոք, որ կանանց և երեխաների նկատմամբ բռնություն գործադրել չի կարելի։ Այո, բռնությունը բնականաբար որևէ մեկի հանդեպ չի կարելի գործադրել, սակայն բուն կոնվենցիայի կարգավորման առարկան ներկենցաղային, որտեվ այս շատ կարևոր պահ է, որտեվ անդադ ընտանեկան բառն է շահագործվում և սա ներկայացվում է որպես ընտանիքի մասին մեր ավանդական պատկերացումների, սա խոսքը գնում ներկենցաղային, այսինքն ոչ միայն ընտանիքի անդամների, կարող է ավելի լայն ընտանիքի անդամը, տատը թոռան նկատմամբ կամ թոռը տատի նկատմամբ կամ մոտիկ հարազատները իրար նկատմամբ կամ համատեղ կենցաղ վարող, սակայն ամուսնությունը չգրանցած անձանց նկատմամբ, այսինքն ներկենցաղային բռնության կանխարգելումը և բոլոր են փաստարկները ուղղակիորեն նշված է, որ սա վերաբերում է ինչ-որ միասեռական ամուսնությունների օրինականացմանը կամ նման զույգերի կողմից երեխայի որդեգրմանը, սևը սպիտակի վրա, եխը մարմինը, իսկ այս կոնվենցիան և ըստ Եվրոպայի խորհրդի կոնվենցիա հստակ ամրագրել է, որ դրա հետ կապ չունի։ Շատ լավ։
Դե դա առանձին քննարկման հարց է, բայց ես կարծում եմ, որ մենք հստակ պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում բռնությունը կոռուպցիային նման պետք է արմատախիլ արվի եւ զուգահեռ։ Եվ ընդ որում մեկը մյուսի հետ որոշ տեղերում կոնկրետ կապ ունեն, իսկ որպեսզի դա տեղի ունենա, մենք չպետք է սպասենք, որ բռնությունը տեղի ունենա, հետո մենք post-factum գնանք ասենք, դե բռնությունը տեղի ունեցել, եկեք պատասխանատվության ենթարկենք։ Ինչպես կոռուպցիայի դեպքում ենք ասում, որ շատ կարևոր է կանխարգելման քաղաքականությունը, եւ այս առումով այս օրենքի նախագծի ընդունումը շատ կարևոր է։ Եվ ես ուզում եմ արձանագրել հետեւյալը. անկախ որևէ կոնվենցիայից Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի նկատմամբ բռնություն պետքա չգործադրվի։ Բայց ես ուզում եմ նաև նկատել, որ ինչ եմ ասում, որ որոշակի լեգիտիմություն կա։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունում բռնության ոչ դեպքերն են, որ ստանում են դատական եզրափակում։ Ոչ բոլոր բռնության դեպքերում է, որ քրեական գործերը քննվում են այնպես, ինչպես պետքա քննվեն։ Որտեվ կա որոշակի պատկերացում, որը դա լավ մի մուշտի է տվել, էլ ի՞նչ է եղել։ Այդ մի մուշտի, հիմա մենք պետքա հստակ հասկանանք, որ մի մուշտի տալը Հայաստանի Հանրապետությունում համարվում է քրեական հանցագործություն, որովհետև քաղաքացին պետք է իրան պաշտպանված զգա։ Հիմիչալոց նրանց համար, ովքեր լավ չեն հիշում այդ պատմվածքը, ասեմ, որ այդ մուշտի արդյունքում մուշտիի օբյեկտը մահացել էր։ Բայց քանի որ կար լեգիտիմություն, հասկանում եք, ընտանիքում առանց կիսուրի կամ թույլտվության շաքարամանից շաքար էր վերցրել եւ դա իմացվել էր ընտանիքում։ Եվ նրան դրա համար մուշտի էին տվել, որի արդյունքում ինքը մահացել էր։ Եվ երբ որ արդեն հարցը դարձել էր հանրային սեփականություն, ինչն էր եզրակացությունը, եզրակացությունն էր, լավ դե ինչ է խառնվել իրար, մի հատ մուշտի է տվել էլի ընդամենը։ Եվ այս խնդիրը մեր օրակարգում ձևակերպվել է դեռևս Հովհաննես Թումանյանի կողմից։ Եվ եթե ուշադիր կարդանք Հովհաննես Թումանյանին, կտեսնենք, որ բազմաթիվ խնդիրներ, որ ձևակերպվել են դեռ այն ժամանակ, մինչև օրս մեր իրականության մեջ գոյություն ունեն։ Մինչև օրս։ Շատ կոնկրետ ձևերով։ Եվ Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն տեղի ունեցած չի լինի եւ կլինի անիմաստ, եթե այ Հովհաննես Թումանյանի ձևակերպած օրակարգը այսօր 21-րդ դարի Հայաստանում, նոր Հայաստանում կոնկրետ լուծումներ չլինի։ Եվ ելի եմ ասում, սա կոնկրետ ինձ համար քաղաքական բանի նպատակահարմարության դիվիդենդն է, քաղաքական առևտրի դիվիդենդներ շահելու կամ կորցնելու հարց չի։ Սա Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած փոփոխությունները իմաստավորված կամ անիմաստ լինելու հարց է։ Եվ մենք հետևողականորեն պետք է գնանք այս ճանապարով։ Իհարկե սա բացարձակ ինչ որ բաներ չի նշանակում, ամեն ինչ ունի իր նրբությունները, երանգները, քննարկման անհրաժեշտությունները, փաստարկները, հակափաստարկները, եւ այդ ամեն ինչը պետք է մանրամասն կշռել։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր։ Խնդրեմ, պարոն Աղաջանյան։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, ես երկու հարց ունեմ։ Նախագծում հիմքերը առանձնացվում են ըստ սոցիալական շերտերի եւ ըստ այսինքն թիրախները առանձնացվում են եւ բաժանվում են ըստ սոցիալական շերտերի։ Ես կուզեի հասկանալ, արդյոք ավելի նպատակահարմար չէ լինի առհասարակ բռնության կոչերը այս կարգավորման ներքո ներառել, եւ հաջորդ հարցը հետեւյալն է, արդյոք խոսքը գնում է միայն ֆիզիկական բռնության մասին եւ ոչ հոգեբանական օրինակի համար, որովհետեւ կարծում եմ բոլորս գիտենք, որ հոգեբանական բռնությունը ոչ պակաս կարևոր եւ վտանգավոր է առհասարակ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, երկրորդ հարցից սկսած օրենքը չի հստակեցնում այդ հարցը, այսինքն հոգեբանական թե ֆիզիկական, նշվում է բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը, քարոզելը, բռնություն գործադրելու հրապարակային կոչը, մի քիչ դժվար է պատկերացնել դա հոգեբանական բռնության համատեքստում, բայց եթե կլինի, կարծում եմ, որակման առումով խնդիր չի առաջանա։ Ինչ վերաբերում է ինչու
խտրականության հիմքով, որտեղ ուղղակի բռնության կոչը անհասց է, մի քիչ դժվար է պատկերացնել եւ պետքա որոշակի պահպանվող շահերի դեմ ոտնձգի եւ դրա համար նաեւ մարդությունքները եվրոպական դատանի նախադեպային իրավունքների ներկայացնում, թե որ դեպքում է, որ քրեականացումը համարվում է իրավաչափ, այսպես։ Այսինքն, եթե բռնության կոչը հասցեատեր չունի, այսինքն եկեք պատկերացնենք տենց բռնության կոչ, որը կոնկրետացման անհրաժեշտություն չի ունենում։ Ասենք, կա տենց դեպք, պարոն Թաթուլ։ Պարոն վարչապետ, ես ուզում եի ասել, որ մենք էլ ենք նույն նկատառումը ներկայացել նախարարություն կողմից չեր ընդունվել, մենք էլ ենք նշել, որ ճիշտ է չպայմանավորել կոնկրետ անձով, դուժողով, այլ կամ որևէ հատկանիշով այդ անձի հետ կապված, այլ որ ընդհանուր լինի, պաշտպանվող հատկանիշին ուղված լինի, այլ ոչ թե նաև պլյուս ցանկանա նաև անձ, որ առկա լինի, որտեղ մենք կարծում ենք, որ այս արարքների դեմ քրեայրավական պայքարի տեսանկյունից կարևոր է, որ հենց հատկանիշների դեմ ուղված արարքները քրեականացվեն եւ դուժողին բացառելով, բայց ուզում եմ արդյոք օգտագործելով կարևորել այս նախագիծը, այո, շատ կարևոր է, որ մենք քրեականացնենք, շատ արդիական հարց է, մենք էլ որքան հասկացա պարոն Աղաջանյանը նույնպես այդ հարցներ, եթե ճիշտ հասկացա, մենք նույնպես դա ներկայացել էինք։ Հաստեղ ինձ հուշում են, որ այդ պատմվածքը Նարդոսն է գրել, ոչ թե Թումանյանը։ Թումանյանն էլ այդ օրակարգին անդրադարձել, բայց այն դեպքում ներողություն եմ խնդրում։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Մեր դիրքորոշումը նաև որ այնպիսի կարգավորում չլինի, որ հանկարծ այս հոդվածի գործողության տիրույթում շատ մարդ հայտնվի, դրա համար սովորաբար բռնության կոչերը խտրականության հիմքով են լինում, դրա համար մենք կարևորել ենք, որ այդ հիմքն է լինի, որպեսզի լայն շրջանակ մարդկանց չհայտնվի այս հոդվածի գործողության տիրույթում։ Եվ էլի կրկին դժվար եմ պատկերացնում օրինակ, որ առանց խտրականության հիմքի բռնության կոչ կարա լինի, կամ քաղաքական ուժին պետք է պատկանի, կամ ինչ-որ, չգիտեմ, փիլիսոփայական պատկերացումների մեջ պետք է մտնի, կամ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ պետք է լինի, հակառակ դեպքում ինչը կարող է ստիպել բռնության կոչ անել, օրինակ ում նկատմամբ, ինչ հիմքով։ Դրա համար այլ հոդվածներ կան քրեական օրենսգրքում ներանձնային խնդիրների դեպքում։ Բանկերս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք նախարարության հետ աշխատել ենք նախագծի շուրջ, նաև ներկայացրել ենք մեր դիտարկումները կապված եվրոպական դատանի նախադեպային իրավունքի հետ, և այն տեսքը ուղղակի պատասխանել է նաև այդ հարցին, ինչու կոնկրետ խմբեր են առանձնացել, որովհետև նաև մեր առաջարկներից էր փոխում, որ քրեականացվի կլասիկ առումով ատելության խոսքը, hate speech-ը, որը այսինքն կոնկրետ խմբերի նկատմամբ ուղված անհանդուրժողական վերաբերմունք է, եւ որը սկզբունքորեն նաեւ ընդունված է եվրոպական միջակայք պետությունների միությունների պրակտիկա է։ Դրանք կարծում դրա համար այս ձևակերպը, ոնց որ ներկայացած է նախագծում, առավել ընդունելի եւ համապատասխանում է եվրոպական դատանի նախադեպային իրավունքին եւ ընդհանուր եվրոպական կոնվենցիայի անդամ երկրների պրակտիկային։ Սա է հիմնական գաղափարը։ Հետևաբար ընդունում ենք այն տարբերակը, որ առաջարկել են նախարարությունը։ Պարոն Բադասյան, այսինքն որևէ հրապարակային կոչ, որևէ խմբին է վերաբերվում այս օրենքի դրույթին, այս օրենքին համապատասխանում, ասենք ենթադրենք մեկը բռնության կոչ էր անում կոնկրետ խմբի վերաբերյալ, կանանց վերաբերյալ առհասարակ, կարճահասակների վերաբերյալ, չգիտեմ, որևէ խմբի, այս սրա մասին է խոսքը, այսինք անձ որպես այդպիսին պետք չի անձնավորված լինի, խմբի մասին կարա լինի։ Միանշանակ, պարոն Ավինյան, ձեր թվարկած դեպքերում այս հոդվածը կգործի։ Իսկ բռնության կոչի պատկերացումը կոնկրետ է։ Ասենք օրինակ ենթադրենք ասում են, որ այսինչ խմբին պետք է բան անել, կոտորել, դա բռնության կոչ է։ Նկատում եմ, կիրառության մեջ պրոբլեմներ չենք ունենալու։ Խնդրեմ, պարոն Կիրակոս։ Պարոն վարչապետ, այդ դեպքում դա արդեն ցեղասպանության կոչ է, այսինքն դա
եթե կոնկրետ խմբին վերացնելու կոչ գնա, դա արդեն բուն։ Բայց դա քրեա հիմա վերաբերվում է այս։ Դա նու սա կարելի ասել նախորդող process-ն, մի քիչ ավելի մեղմ երեք վիճակ, եկեք խմբին վերացնել կամ խմբին վերացնելով ազգործողություններ կատարելու կոչ անելը, դա արդեն քրեականացված էքտիվն է։ Համեցեք։ Ասեք Պանտոնյան, ասեք, թող չասված բան չմնա։ Չէ, դե պաշտպանության նախարարի հայտարարություններն էլ են դրում։ Հա, հա, դուք չէ, դեր։ Դա բռնության Պանտոնյան, պաշտպանության նախարար բռնության կոչ չի անում, պաշտպանության նախարարը պաշտպանության կոչ է անում, դրանք տարբեր բաներ են։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Պարոն վարչապետ, բնականաբար նախագծի տեքստը չենք ծանրաբեռնել, բայց հիմնավորումներում տվել ենք ձևակերպումները։ Օրինակ, կոչ հասելով պետք է հասկանալ անձանց գիտակցության և կամքի վրա այնպիսի ազդեցություն, որն ուղղված է անձի կամ անձանց խմբի նկատմամբ բռնություն գործադրելուն։ Հետո արդարացնել ասելով պետք է հասկանալ անձի կամ անձանց խմբի նկատմամբ բռնություն գործադրելու դեպքերի, ինչպես նաև բուն գաղափարի ընդունում և պաշտպանություն կամ նման բռնության գործադրած անձանց արդարացում և պաշտպանություն։ Այսինքն, այն ինչ որ ուսումնասիրել ենք միջազգային փորձը, ձևակերպումները հիմնավորումներում տվել ենք, որ իրավակ իրարման ընթացքում անորոշություն չառաջանա։ Շատ լավ, շատ լավ։ Համեց։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, ես այնուամենայնիվ առաջարկում եմ, որպեսզի որոշակի հստակեցնում մտցվի հոգեբանական բռնության մասով այդ թվում, եթե այս ձևակերպումը դա ներառում է, խնդիր չկա, բայց եթե որոշակի խնդիրներ կառաջանան հետագայում ձևակերպումներ տալու հետ կապված, առաջարկում եմ հստակեցում մտցնել, որովհետև կրկնում եմ, հաճախ հոգեբանական բռնության հետևանքները շատ ավելի ծանր են լինում, քան ֆիզիկական։ Պարոն Աղաջանյան, հելը սպասեք ֆիզիկական բռնության հարցեր լուծենք, տենց որ գնա հիմա հոգեբանական բռնություն, տնտեսական բռնություն և այլ բռնություն, հիմա մենք ինքներս նախ պետք է ձևակերպենք այդ ինչա, որովհետև հելը դա չէ, այսինքն հասկանում ենք ինչ է հոգեբանական բռնությունը, բայց դա որպես օրենք ձևակերպել այդքան էլ հեշտ բան չի։ Ու պարոն վարչապետ, նախ ձևակերպումը ներառում է իր մեջ, բայց մի հատ պատկերացնենք, էլի օրինակ կոչ ենք անում, չգիտեմ, բոլոր ամուսիններին իրենց կանանց նկատմամբ ամեն առավոտ, չգիտեմ, հոգեբանական ասել գործի մի գնա, կոչ ենք անում, նման մի քիչ դժվար է էլի նման բան պատկերացնել, հոգեբանական բռնության կոչը։ Խնդրեմ, պարոն վարչապետ, ձեր նշանակմամբ ես դարձել եմ կանանց հարցերով խորհրդի նախագահ, և դա նույնպես բուռն քննարկումների առիթ է տվել, և հուսով եմ, որովհետև տղամարդ է կանանց խորհրդի նախագահը, փաստացի, բայց պետք է, դե ես հուսով եմ, որ ոչ շատ հեռավոր ապագայում մենք ունենանք կին փող վարչապետ, ով նաև կլինի, ավելի լավ է մի հատ տղամարդկանց խորհուրդ ունենանք, կին կնշանակի։ Այնուամենայնիվ բոլոր նմանատիպ հարցերը նույնպես քննարկվել են կանանց հարցերով խորհրդում, և բռնության կանխարգելման և նաև բռնության ենթարկված անձանց կանանց իրավունքների վերականգնման հարցերը, և անհատական կարծում եմ փաթեթներ մենք ունենալու ենք, նաև արդեն թիրախավորված, փաստերի վրա հիմնված, և օրենքների փաթեթներ են մշակվելու, որոնք որ արդեն մեր ունեցած վիճակագրությանը համահունչ կլինի, և մեր ունեցած վիճակագրությունը բարելավելու միտում, մեր ունեցած վիճակագրությունը կբարելավի, կարծում եմ, որովհետև պարոն Աղաջանյանի առաջարկով ստացվում է շատ ընդհանուր կարող է լինել այդ հոգեբանական բռնության կոչերը, և կարող է շատ տարբեր մարդիկ ուղղակիորեն այդ վտանգի տակ հայտնվեն քրեական պատասխանատվության ենթարկվելու, բայց այդ աստիճան վտանգավորություն չունենան իրենց կոչերը, ես կարծում եմ թիրախավորված կարելի ավելի աշխատել, և այդ ուղությամբ աշխատում ենք մենք։ Շատ լավ, իսկ պարոն Աղաջանյանի առաջադրած հարցի վերաբերյալ էլ մտածենք։
համեցեք բանդ։ Պարոն վարչապետ, այդ հոգեբանական բռնության հետ կապված հարցը իհարկե կարևոր է, բայց ես կարծում եմ նախագիծը լիովին լուծել է այդ հարցը, մանավանդ մենք պետք է այստեղ օրենքի կիրառության ժամանակ ղեկավարվենք միջազգային չափանիշներով, իսկ բռնություն հասկացությունը ինքը ներառում է այդ կոմպոնենտը, այնտեղ մի քանի կոմպոնենտներ կա, տնտեսական բռնություն, չգիտեմ ովանեմ, բայց պրակտիկան ինքը կտանի, եւ եթե հիմա մենք նախագծի մեջ խորանանք մյուս տեսանկյունից ամեն մի ֆիզիկական բռնությունը ինչ ովանեմ բացահայտենք, վստահաբար ավելի վատ վիճակի մեջ ենք հայտնվելու եւ ավելի մեծ խնդիրներ ենք ունենալու իրավակիրար պրակտիկայի ժամանակ։ Շատ լավ, խնդրեմ պարոն Ցորակ։ Վարչապետ, նոր պարոն Վադասյանին հարցնում տղամարդկանց մասով որևէ բան կա գրած կոնկրետ, ասում է կանանցն ավելի խոցել է, կանանցն են գրում, բայց քանի որ իրավիճակը փոխվել եւ իրավիճակը հա փոխվում է, տղամարդկանց բառը մեկ-մեկ պետք է հեշտվի, որ տղամարդկանց նկատմամբ բռնությունն էլ է շատացել։ Դե գրած է, այստեղ նախատեսում է, որ գրած է բանի անձանց կամ խմբի նկատմամբ սերով պայմանավորված, այսինքն դա չէ, առանց կատակի հավասարաբար վերաբերվում է նաև տղամարդկանց եւ կանանց։ Չէ, ես այսինքն չեմ ասում, ասում մեկ-մեկ գրենք, տղամարդիկ հիշեն էլի, որ իրանց էլ տեր կա, թե չէ անընդհատ կանանց միջ լավ չի ստացվում էլի, որովհետեւ իրավիճակը փոխվել է, փոխվում անընդհատ այդ տեսակետից։ Համեն դեպս մենք տենց վիճակագրություն չունենք, որ Հայաստանի Հանրապետությունում տղամարդիկ կանանց կողմից բռնության են ենթարկվում, բայց Պարչապետ, մեզ մոտ, օրինակ մեզ մոտ վերջերս բողոքները աճել են տղամարդկանց կողմից։ Իրականում այդպես է, եւ Եվրոպայում սա շատ արդիական է, նույնիսկ կան տղամարդկանց հարցերով օմբուդսմենական հաստատությունում առանձին խորհրդական, առանձին եւ այլն, այնպես որ եւ ես վերջերս մեր բողոքները նույնիսկ աճել են տղամարդկանց կողմից, որ բռնության են ենթարկվում, այսինքն սա արդիական ամեն դեպքում թեմա է։ Դուք մի բան գիտեիք, պարոն Ցորակ։ Չէ, պարոն Վարչապետ, մի բան էլ կա այստեղ, այն հոգեբանականը, որ ասում է պարոն Աղաջանյանը, դա տղամարդկանց նկատմամբ է, հոգեբանականը պետք է տղամարդկանց համար կերվի, կանանց համար հոգեբանականը… Դե բա դրա համար էլ ասում է։ Ես այդ եմ վերցնում իմ առաջարկը, պարոն Վարչապետ։ Խնդրեմ Տիկին Բոտ։ Կներեք, որ տղամարդկանց զրույցը ընդհատում եմ, այս… ուզում եմ մի կարևոր հարցի անդրադառնալ, պարոն Ցոլակյան, ճիշտ նշեցիք, որ իրավիճակ է փոխվել և գնալով փոխվում է, բայց վստահեցնում եմ, որ դեռ այնքան չի փոխվել, որ կանայք ավելի խոցելի չլինեն բռնության նկատմամբ, սա միանշանակ է և մենք շատ անելիք ունենք, ինչպես պարոն Ավինյանը նշեց, խորհուրդը, որը ձևավորվել է, հատկապես բարձր մակարդակում պիտի դա կարողանա ապահովել, բայց շատ կարևոր է նաև, որ քաղաքական առաջնորդների մակարդակում մենք կարողանանք այս խնդիրը ոչ միայն կարևորել, այլ նաև ընդունել և նա առաջնորդը լինել այս բռնության նվազեցման և կանանց հանդեպ բռնության, որովհետև ես հասկանում եմ, որ հիմա մենք այստեղ կատակում ենք և իհարկե բոլորն են ենթարկվում բռնության, այսինքն չենք բացառում տղամարդկանց հանդեպ բռնություն, իդեպ ընտանեկան բռնության կանխարգելման օրենքը նաև տղամարդկանց է վերաբերում, դուք ճիշտ եք ասում, բայց ուզում եմ շեշտել, որ կանայք դեռևս Հայաստանում շատ ավելի խոցելի են, և մենք նաև տղամարդիկ շատ կարևոր է, որ դա ընդունեն և այդ ուղղությամբ սոլիդար լինեն և նաև առաջնորդ այդ բռնությունը նվազեցնելու։ Շնորհակալ։ Գիտեք, ընդհանուր առմամբ պետք է ընդունել, որ մարդը խոցելի է, և ըստ այդ եմ առաջնորդվել, որովհետև այո, կանայք էլ են խոցելի, տղամարդիկ էլ են խոցելի, մարդը ընդհանուր առմամբ խոցելի է և պետք է մարդուն պաշտպանել, սա է ամենակարևոր գաղափար խոցությունը և բոլոր տեսակի բռնություններից։ Շատ լավ, այլ հարցեր կան, խնդրեմ, չկան հարցեր, ըստ այդ եմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։